Ես Սիմոնյանը սահմանական ձգտում է ազատվել պարազիտներից, քաղաքական պարազիտներից, կոնկրետ տվյալ դեպքում այսպես կոչված արցախյան քաղաքական էլիտայից, որոնք պարազիտանում են այս խնդրի վրա։ Այսինքն նրանք մատը-մատին չեն խփում արցախցիների իրավունքները պաշտպանելու համար։ Ինչ պետք է անեն, պարոն Ստեփանյան։ Ինչ պետք է անեն։ Այո։ Մենք հավաքվեն արցախցիների, իրենք են, չէ՞, Արցախի բնակչությանը ներկայացնում, ու դիմեն կոլեկտիվ հայտով միջազգային դատարան։ Ներկայացնեն իրենց շահերը։ Հայաստանի ղեկավարության առջև բերեն մի հատ փաստաթուղթ դնեն, որտեղ իրենց պահանջները ներկայացված լինի Ադրբեջանին եւ ձգտեն, փորձեն ստիպել Հայաստանի ղեկավարությանը դա տանել մակ։ Բայց եթե Հայաստանի ղեկավարությունն ասում է հարց փակված է, թե բայց իրենք չեն էլ անում, չէ՞ դա։ Հարցը փակված չի, հարցը չի կարող փակված լինել։ Արցախը գոյություն չունի, հետեւաբար ոչ մի արցախի գոյություն ունի, չէ՞։ Ինստիտուտներ, պաշտոնյաներ գոյություն չունեն։ Տեսեք, հա, Արցախի պաշտոնյաները գոյություն չունեն, ես համաձայն եմ դրա հետ, բայց Արցախի ժողովուրդը կա, չէ՞, խնդիրը կա, չէ՞։ Կարգավիճակի հարցը հանվել է, ով է հանել կարգավիճակի հարցը։ Ինչի է Ալիևը ուզում Մինսկի խումբը ցրել։ Որտեվ քանի որ կա Մինսկի խումբը, կա խնդիր։ Հասկանում եք, սա ուղղակի բարդ չի, սա բարախաղ չի, սա իրականություն է։ Կա իրավունք։ Արցախի ժողովուրդը, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ունեն իրավունք, իրավունքներ, այդ իրավունքները ոտնահարված են, ցեղի մեջ են հիմա գտնվում։ Եվ որևէ մեկը չի զբաղվում այդ հարցով։ Առաջին հերթին Արցախի իշխանությունները այսպես կոչվում։ Արցախի իշխանությունները չեն զբաղվում, բայց այդ հարցը բարձրացրել է օրինակ խորհրդարանում Հայաստան խմբակցության ներկայացուցիչը, այսինքն նրանց միջոցով են հարցը բարձրացրել եւ ստացել են այսպիսի պատասխան։ Ոչ, Հայաստան խմբակցության ներկայացուցիչը եւս պարազիտանում է այդ խնդրի վրա։ Սա մանիպուլյացիա է, սա գործողությունների իմիտացիա է։ Իրենք չեն ուզում այդ խնդիրը բարձրացնել իրականում։ Սա է խնդիրը, խնդիրների խնդիրը սա է։ Որևէ մեկը չի ուզում, խորհրդարանում է, չէ՞, բարձրացրել, որևէ մեկը չի ուզում իր վրա պատասխանատվությունը վերցնել ժողովրդի ճակատագրի համար։ Դա եղել է մինչև 20 թվական Արցախում, դա եղել է բլոկադայի մեկ տարվա ընթացքում 23-ին, դա հիմա է 23 թվականի էթնիկ զտումից հետո։ Բայց նույնը չեն կարող ասել նաև իշխանության ներկայացուցիչների մասին, որ նրանք էլ ձգտում չունեն այս համայնքի հետ, այս բնակիչների հետ աշխատելու, գույքագրելու հարցերը, խնդիրները համապատասխան ձգտում ունեն, նրանք ուզում են այս Լեռնային Ղարաբաղի ժամանակներին տալ քաղաքացիություն եւ հարցը փակել։ Քաղաքացիություն տալ, այդ գումարները տալ միանավակ, նրանք ինչ-որս համար ինչ-որ գույք գնեն, տուն գնեն եւ վերջ։ Նրանք հարցը այդպես են ուզում փակել։ Ալիևը 30 տարի փախստականներ է պահել ճամբարներում։ Եվ այդ հարցը բարձրացրել է, ասել կոմպակտ բնակվող հայ բնակչության Արցախից զտել են, էթնիկ զտում են իրականացրել, հա, ազգային չափանիշներով, հա, իրենց ազգության համար։ Եվ ոչ մի բան։ Եվ մարդիկ ուղղակի գոյություն չունեն այստեղ հիմա։ Սա նորմալ է, սա։ Սա մի բանի մասին է վկայում, որ իշխանությունը ուղղակի ուզում է այնպես անել, որ խնդիրը չլինի։ Ինչու՞, ես չգիտեմ։ Գլոբալ խնդրով եզրափակենք մեր հարցազրույցը, պարոն Ստեփանյան, հիմա ռուս-ուկրաինական ճակատում ինչ է կատարվում, ձեր դիտարկումները վերջին ինչ են ցույց տալիս։ Կուրսկում իրադարձությունները, Դրաֆոնին Շոլցի հայտարարությունը, որ հնարավոր է Ռուսաստանի ներգրավեն այդ խաղաղության հերթական համաժողովին, բանակցությունների հնարավորությունը, հաշտեցման հնարավորությունը։ Անորոշություն է իրականում, շատ անորոշ վիճակ է եւ որոշակիություն չկա այս ամենում։ Ուկրաինան մի մակարդակ կոնֆլիկտը բարձրացրեց, երբ որ մտավ Կուրսկ, և նրանք փորձում են ստեղծել հիմքեր եւ դիրքեր, սեփական դիրքերը ամրապնդել, երբ որ այդ բանակցությունները սկսվեն, իսկ մի օր մենք բոլորս գիտենք բանակցությունները սկսվելու են, որպեսզի կարողանան հանդես գալ ավելի շահեկան դիրքերից։ Դե հիմա Շոյգուն այսօր ասում է, որ միջև Կուրսկը չազատագրվի ուկրաինական զորքերից, նրանք բանակցությունները ընդհանրապես չեն գնալու։ Գիտեք, սա իրականում այս կոնֆլիկտը գնալով խաղադրույքները միայն բարձրանում են եւ ինքը արդեն էգզիստենցիալ է գոյաբանական եւ Ռուսաստանի համար, կոնկրետ Պուտինյան ռեժիմի համար եւ Ուկրաինայի համար որպես պետություն, որովհետեւ պարտությունը երկուսի համար է նշանակում է վերջ։ Այսինքն, եթե Պուտինյան Ռուսաստանը պարտություն է կրում Ուկրաինայում, նշանակում է դա ռեժիմը անելիք չունի ընդհանրապես։
ոչ իրեն ընդհանրապես որևէ մեկը իրեն պատմությունը դա զորքերի այդ հետ քաշումն է կամ դուրս բերումը, հա, բերումն է Ուկրաինայի սահմանների վերականգնումը 91 թվական այդ նույն Ալմաաթի հռչակագրի համաձայն, որը ի դեպ Ռուսաստանն էլ է ստորագրել եւ Ուկրաինան էլ է ստորագրել, նույն Ուկրաինայի համար, եթե նրանք ստորագրությունը Զելենսկին ստորագրությունը դնում մի փաստաթղթի տակ, որը փաստացի օրինականացնում է Ուկրաինայի հարավ արևելքի օկուպացիան, դա իր անձնական քաղաքական վախճանն է լինելու։ Եվ նաև դա շատ լավ հասկանում։ Վերջը վերջո կա նաև արևմուտք, որը ծախսել է երևի, չգիտեմ, տասնյակ հարյուրավոր միլիարդ դոլարներ Ուկրաինայում, եւ որի համար ռուսական վերահսկողությունը Ուկրաինայի վրա նշանակում է մեկ բան, որ Պուտինը մեկ մակարդակ բարձրացնում է եւ սկսում է իրագործել մի քաղաքականություն, որի հիմքերը նա նախանշել է դեռ 2007 թվականին Մյունխենում իր հայտնի ճարի ժամանակ, այսինքն Ռուսաստանը ցկտում է ավելի մեծ դերակատարման միջազգային, Ռուսաստանը տարածաշրջանային գերդերություն չէ, Ռուսաստանը գլոբալ գերդերություն է, այսինքն սա Պուտինի ախորժակները միայն եւ միայն բարձրացնելու է։ Եվ ես վստահեցնում եմ ձեզ, որ Ուկրաինայով չի ավարտվի այդ դեպքում։ Դրաမှာ այս խնդիրը հիմա կողմերը իրենց մցրել են փակողի։ Եվ որևէ մեկը չի կարող նահանջել։ Նահանջի տեղ չեն թողել իրենք իրենց գործողությունը։ Արևմուտքն էլ զբաղված է սեփական ընտրություններով, ապասիվություն ասել, որ այս պահին կոնկրետ արևմուտքից մենք պասիվություն ենք նկատում բոլոր ճակատներով։ Արևմուտքը այդ պասիվությամբ ձգտում է վերահսկել Ուկրաինայում կոնֆլիկտը։ Ձգտում է անել այնպես, որպեսզի կոնֆլիկտը չտարածվի, չունենա ավելի մեծ սահմաններ։ Այսպես ասեմ, արևմուտքում վախենում են, պայմանական եմ ասում, դա երրորդ համաշխարհային պատերազմից, հասկանալով, որ Պուտինը վերջը այդ մարտագլխիկները ունի միջուկային զենքի, եւ կարող է օգտագործել։ Համենայն դեպս այդ հավանականությունը կա, չի բացառվում։ Դրաման նրանք Ուկրաինային, այո, դա էլ է իրականություն, Ուկրաինայի զոհաբերում են այսօր, Ուկրաինայի հաշվին լուծում են իրենց խնդիրները, չեն անում այնպես, որպես այդ կոնֆլիկտը շուտ վաղ ավարտ ունենա, եւ այսպես շուտ վերահսկվող քաոս է, հա, այս պահին իրավիճակը։ Որը կավարտվի ընտրությունների վերջնարդյունքից հետո, այսինքն հստակություն սպասել այդ առնով, այո։ Ոչ մի դեպքում։ Վարչախմբերի եթե փոփոխություն լինի։ Չէ, շարունակվելու է կոնֆլիկտը ցանկացած դեպքում։ Ես չեմ կարծում, որ նույնիսկ եթե Վարչախումբը փոփոխվի եւ հանրապետականները գան, նույնիսկ Տրամպի գլխավորությամբ, նրանք էլ Ուկրաինային օգնություն չեն տրամադրելու։ Չեն կարող չտրամադրել։ Կամ պետք է, ես չգիտեմ, Տրամպը այդ քաղաքական կալիբրի գործի չէ, որ ամբողջ, հա, համակարգը միջազգային անվտանգության սկսի վերաֆորմատավորել, վերաձևել, որովհետեւ եթե Ուկրաինան ընկնում է, իսկ Ուկրաինան առանց արևմտյան օգնության եւ օժանդակության ընկնելու է, փախը գալու է մեծ բացյան երկրների հերթը, որոնք ՆԱՏՕ-ի անդամ են, գալու է Լեհաստանի հերթը։ Ես կարծում եմ Լեհաստանը չի սպասելու նրան, որտեղ Լեհաստանը բավականին լուրջ բանակ ունի, եւ նրանք շատ լավ հասկանում են, որ Պուտինը Ուկրաինայով չի սահմանափակվի։ Այստեղ ավելի ես վստահեցնում եմ ձեզ, եթե Աստված ոչ հարածե Ուկրաինան ընկնի, Պուտինը հենց երկրորդ օրը նոր պայմաններ է դնելու արևմուտքի առջև, սեփական սահմանների, սեփական դերակատարման, ես չգիտեմ, դա իրոք այդպես է։ Նրանց պահվածքը իրականում շատ նման է Պուտինի եւ Ալիևի, այդ մաքսիմալիզմը, հա, երբ որ նրանք պահանջում են ավելին, որքան կարող են մարսել, ես չեմ կարծում, որ Ամերիկան Ուկրաինային հանձնելու է, նույնիսկ Տրամպի օրոք։ Իսկ մեր տարածաշրջանի մասով վերջին օրերին արձանագրել, որ այնուամենայնիվ պասիվ է, որտեղ մենք տեսանք Պուտինի այցը Բաքու, դրա ֆոնին հայտարարություններ տարբեր թեմաների շուրջ, բայց արևմուտքից կարծես թե արձագանք չկար։ Տարածաշրջանին։ Այո, մեր տարածաշրջանին։ Չէ, այն որ պասիվ է, ես չեմ էլ փորձում վիճել, այո, պասիվությունը նկատվում է, բայց գիտեք, ինչ թվում է, մենք պետք է առաջի հերթին խոսել մեր սեփական պասիվության մասին, նոր հետո արևմուտքի, որտեվ ցանկացած դեպքում նախաձեռնողականությունը պետք է Հայաստանից գա, եթե մենք ոչ մի բան չենք անում, եթե այսօր երևի դա ված չի, Արարատ Միրզոյանը շնորհակալություն է հայտնում Ռուսաստանին իր դերակատարման համար։
Նիկոլ Փաշինյանը գնալու է գագաթնա ժողովներին բրիքսի եւ ապագա։ Նիկոլ Փաշինյանը, գիտեք, ամեն ինչ կախված է, ամեն ինչ կախված է վերջնական պարզ կդառնա արդյունքների դեպքում։ Եթե մենք տեսնենք ռեալ ինչ որ գործողություններ, որոնք ուղղված են Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունների բարելավման, դա նշանակում է, որ այո, հերթական անգամ սխալ որոշում է ընդունվել Հայաստանում։ Այս պահին այդպեսի արձանագրում չեն կարողանալ։ Այս պահին ոչ, որովհետև սա կարող է ուղղակի դիվանագիտական ռեվերանսներ լինել։ Այդ ռեվերանսներն էլ են օգտագործում Մոսկվայում։ Մենք տեսանք, որ Փաշինյանի հայտնի հարցազրույցից հետո, երբ որ ինքը Պուտինի նկատմամբ ռեվերանսներ հնչեցրեց, հա, միանգամից մյուս օրը Զախարովան, այսպես Միջանցքը պետք է տակ, եթե շատ կարճ։ Ես հույսուն եմ, որ կվերադառնա։ Մյուս օրը Կոպյոկինը ասաց Միջանցքը պետք է տակ, հա, ասինքն նրանք այդ լեզվով են խոսում Հայաստանի հետ, նրանք այլ լեզու չեն հասկանում։ Բայց չգիտեմ, միգուցե մեր հաշվարկները այսպեսին են, ես չգիտեմ որքանով կարող է այդ հաշվարկը ողջամիտ լինել։ Այն պետք է հասկանանք ամենակարևորը։ Ռուսաստանը ունի Հայաստանի նկատմամբ նպատակ։ Այդ նպատակը մեզ վերջնականապես հպատակեցնելն է։ Նույնը ինչ իրենք արեցին Ուկրաինայում, ուզում են անել այստեղ, բայց առանց ուշի կիրառման, օգտագործելով Ադրբեջանին։ Ուզում են Հայաստանը կիսել, ուզում են մասնատել, կիսել Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև իրենց մասնակցությամբ։ Սա է նպատակը։ Քաղաքականությունը սա է։ Հիմա մենք կարող ենք ռեվերանս անել, կարող ենք ռեվերանս չանել, դրանից այդ քաղաքականությունը չի փոխվելու։ Որտեղ Ռուսաստանը իր շահը այսպես է տեսնում։ Սա հիմարություն է, սա պարադոքս է, բայց սա այսպես է։ Ամենք ինչ էլ անենք, սա չի փոխվելու։ Սա չի կարող փոխվել, քանի ես ռեժիմը կա Պուտինյան, սա է լինելու։ Հիմա մենք դեպաբան մեր խնդիրն է ամեն կերպ դիմադրել։ Մեր խնդիրն է հնարավորինս հեռու մնալ իրանցից, որքան մենք կարող ենք։ Դիմադրել, ստեղծել այլ ընտրանքներ, ստեղծել նոր տարածաշրջանային ուժային բալանս, անվտանգային ճարտարապետություն, որը չկա այսօր, ու փորձել պաշտպանվել։ Սա է մեր խնդիրը, մենք այլ ընտրանք չունենք։ Եվ այս ուղությունը, միակ ուղությունը, որը մենք կարող ենք աշխատել, դա արևմուտքն է այսօր։ Գլոբալ արևմուտք։ Իհարկե, ես չեմ ասում, չպետք է Իրանի հետ աշխատենք, Հնդկաստանի հետ չպետք է աշխատենք, չգիտեմ, Հարավային Կորեայի հետ չպետք է աշխատենք, Փարքաստու Պապիկյանը գնացել է գոնե այնտեղ։ Բայց հիմնական ուղությունը դա արևմուտքն է։